Իրեն այսօր կցանկանամ, որբիսի ցեզ ներկայացնեմ, թե ինչպես կարելի է չափազանց հեշտ տարբերակով նիհարել։ Նիհարելու համար խորտ է տրվում օգտագործել թզի և սալորի չիր, քանի որ դրանք պարունակում են մարաթելեր։ Չափազանց քաղցած ժամանակ 2-ից 3 թզի չիր կերեք, քանի որ դրանք հարուստ են մագնեզիումով և մարաթելերով։ Ավելի քիչ կալորիաներ են պարունակում, քան մյուսները։ Իսկ թե ինչպես կարելի է պատրաստել թզի և սալորի իանալի չրեր, պատրաստման տարբերակը կտեղադրեմ այս տեսանյութի ներքևում, որպեսզի կարողանաք պատրաստեք, վայելեք, ինչպես նաև շատ հեշտ տարբերակով նիհարեք։ Եթե այս տեսանյութով կարողացած ես օգտակար լինել, դրեք լայք, իսկ մյուսների հետ, ովքեր բաժանորդակրված չեն մեր ալիքում, բաժանորդակրվեք, սեղմեք զանգակի կոճակը, որպիսի նմանատիպ օգտակար որևէ տեսանյութ բաց չթողնեք։